հաճախ երկնարկում ենք ընտրական օրենսգիրքը համամասնական եւ մեծամասնական օրենսգիրքի հարաբերական վերաբերյալ մեզ փաստարկի մեր որ մեծամասնական օրենսգիրքի պատգամավորները նա այն պատակով են որպեսզի ավելի սերտ լինի կապը պատգամավորի միջոցով քաղաքացիների եւ ազգային միջոցով այնինչ մեր ուսումնասիրությունը ցույց տվեց որ համամասնական կարգով ընտրված պատգամավորները ոչ ոչ միայն դաշնակցություն կարծոմասն, այլ ընդհանրապես բոլոր նպատակների շատ ավելի ակտիվ են թե քաղաքական գործունեության մեջ, թե հասարակական հատվածի եւ քաղաքացիների շփումների առումով։ Եվ հաշվառնելով դա, մենք ուզում ենք ամբողջ Երևանով բացի գրասենյակների ցանց, իսկապես առաջին գրասենյակը չէ, առաջինը արդյոք ունեցանի գրասենյակների աջակնյակում, մենք ուզում ենք գրասենյակների ցանց բացել եւ հնարավորություն տալ մեր քաղաքացիներին առավել սերտ շփվել եւ կապեր հաստատել դաշնակցության կառավարության պատգամավորների հետ եւ իսկապես մենք այդ շփումներ ունենում ենք հիմնականում գերագույն նորմի գրասենյակում ազգային ժողով են քաղաքացիները այցելում կամ այլ միջոցառումներ են հանդիպում մենք այդ գրասենյակի միջոցով ուզում ենք ավելի մոտիկ լինել ընտրողներին քաղաքացիներին ես ինքս այս տարածքի բնակիչ եմ եւ տարածքի բնակիչները ինձ գիտեն հաճախ հանդիպում են ես հաճախ զբոսնում եմ երեխաներիս հետ եւ ուզում եմ ուղղակի այս գրասենյակի միջոցով նաեւ մենք հնարավորություն ունենք նաեւ մտել որտեղ կարելի հանդիպել զրուցել Եվ այստեղ նաև կարևորում եմ քաղաքացիների տեղեկացվածության ապահովումը։ Այսքան հրատվամիջոցների բազմազանության մեջ, թերթերի բազմազանության մեջ, մենք արձանագրում ենք, որ քաղաքացիները մեր բնակիչները այնքան էլ լավ տեղեկացված չեն դաշնակցության խմբակցության գործունեության մասին, պատգամավորների գործունեության մասին, եւ մենք նպատակ ունենք նաև այս գրասենյակի միջոցով ճարտել այս տեղեկատվական շրջափակումը։ Եվ քաղաքացիները այստեղ կարող են տեղեկություններ ստանալ ձեր անձանպին, թե մեր խմբակցության գործունեությունից, թե նաև իրենց խնդիրներով կան, դիմեն, և մենք փորձենք այս խնդիրները, որոնք իսկապես մտահոգում են տարածքի բնակիչներին, մեր շենքավիթ համայնքի ընտրողներին, մենք կարողանանք այս գրասենյակի միջոցով փոխանցել խմբակցությանը և ազգային ժողովը։ Մենք վերջնականապես աշխատակարգը չենք ճշտել, բայց գրասենյակը գրեթե ամեն օր բացելու բնական է կունենալ նաև հանգստյան օրեր, գրասենյակում աշխատելու է իմ օգնական գործավարուհին, որը ընդունելու է քաղաքացիներին, արձանագրելու է իրենց կողմից բարձրացող խնդիրները, գրելու է իրենց տվյալները և հետագայում մենք այդ որոշակի խնդիրների շրջանակ ունենալուց հետո պարբերաբար կապելու ենք ընտրողների հետ, հրավիրելու ենք, հանդիպելու ենք, այսինքն իրենք կարող են միշտ դիմել գրասենյակ, առանց պատգամավորը այստեղ է թե ոչ, իրենց կդիմավորեն, իրենց կլսեն, կզրուցեն իրենց հետ, եւ հետագայում նաեւ կազմակերպենք այդ հանդիպումը եւ նաեւ առերես հանդիպման ժամանակ փորձենք բարձրաբանումներ տալ եւ իհարկե նաեւ հնարության դեպքում նաեւ լուծումներ, եթե բարձրացած խնդիրները պահանջում են համապատասխան լուծումներ, այսինքն գրասենյակը բացել լինելու անկախտանից ես այստեղ ունեմ թե ոչ։ Բավական արդյունավետ աշխատանք ունենա եւ ես կարծում եմ, որ ազգային ժողովի այն պատգամավորները, ովքեր համասնական հրակարգով ընտրված են եւ իսկապես ակտիվ են եւ իրականացնում են այս հիմնական գործառույթը, նպաստավոր է այս գրասենյակների բացումը, որ նաեւ քաղաքացիների ուղղակի շփումներ կունենան, իսկ Արան Արանյանը այն անձանց է ազգային ժողովում, որ ոչ միայն իրավիճակական հիմնական գործառույթ այն նաև պարտասի իրավունքների պաշտպանության ակտիվ մասնակից է եւ վստահ եմ, որ ժենդերի վարչական շրջանի բնակությունը իդեմս Արան Արանյանի ունի այն պատգամավորին ազգային ժողովում, ըստին վստահաբար կարող ենք համարել ազգային ժողովի լավագույն պատգամավորներից եւ ողջ վիճակի թե երկրի և թե առանձին քաղաքացիների իրավունքների պաշտպանության համար։ Դե գրասենյակը գնոված արածրեց իրեն, ինչքան դիմումներ ունեք, ինչ հարցերով են դիմում։ Հիմնական խնդիրները սոցիալ-տնտեսական բնույթի են, որ դիմում են քաղաքացիները, ցավոք աշխատանքային խնդիրներն են բավական մեծ եւ դատելով Հայաստանում եւ հատկապես Երևանում ստացած այն իրավիճակից, երբ քաղաքացիները բարձրապես չունեն անհրաժեշտ աշխատանք, բավարար աշխատազարդ կամ սոցիալական փաթեթները բավական ցած են, սա հնարավորություն չի տալիս մեր քաղաքացիներին իրենց կենսամատակը գոնե նվազագույնը կտա
Եվ հիմնական դիմումները վերաբերում են հենց այսպիսի հարցերին, չնայած կան նաև ակնհայտ անարդարությունների վերաբերյալ բողոքներ, ինչպիսին կապված է սեփականությունից զրկելի գործողությունների հետ, և նաև ինչու՞ չէ, կա նաև համապետական մտածողության անձինք, ովքեր դիմում են և ցանկանում են իրենց մասնակցություն ունենալ ազգային ժողովում, թե քննարկողների ժամանակ և թե նաև առանձին հարցերի բարձրացման առթիվ։ Այդ հարցերը արդեն տեղի գտել ազգային ժողովում։ Անշուշտ, և անընդհատ մենք այդ ուղղությամբ աշխատանքներ տանում ենք, գրասենյակը բաց է ամեն օր, առավոտյան ժամը 12-ից մինչև երեկոյան ժամը 8-ը, և յուրաքանչյուր շաբաթ 1 օր 2 ժամով ուտելություն կա անմիջապես պարգամավորի հետ, և աստիճանաբար հույսում ենք, որ այս հանդիպումները շատ ավելի կշատանան, և քաղաքացիները ավելի վստահաբար կարող են իրենց փոքրերով, հնարավորություններով դիմել գրասենյակ։ Այսօր պետք է ասել, որ այս պահի դրությամբ ակտիվությունը բավարար է գնահատում, և հուսով ենք, որ այս գրասենյակները ծառայեն նաև քաղաքացիների ընտրական իրավունքի պաշտպանությանը, ինչին միտված է նաև մեր հիմնական գործողությունները, եթե մենք ուզում ենք երկրում հաստատել ժողովրդի իշխանություն, եթե ուզում ենք ի վերջո մեր երկրում ձևավորվի այն պաշտոնյաների թիմը, բանակը, ով մտահոգ է իր քաղաքացու առօրյա սերով երկրի և պետականության ամրապնդմամբ, նրանք պետք է ձևավորվեն բացառապես ընտրությունների միջոցով, և այս գրասենյակների միջոցով մենք հույս ունենք, որ իսկապես կունենան քաղաքացիները այն ակտիվ զարգացում, որ պատրաստ կլինեն իրացնել ոչ միայն իրենց իրավունքը, այլ կաննել և պաշտպանել մեր քաղաքացիների մյուս խմբերի իրավունքները։